Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի եւ քաղաքապետ Հայկ Մարությանի ջերերը բարձվում են մի առվով չեն հոսում։ Մեր աղբյուրների տեղեկացմամբ նախարարն ու քաղաքապետը նույնիսկ չեն շփվում միմյանց հետ։ Բանն այն է, որ առողջապահության նախարարն առաջարկել է շտապօգնության 103 հերրախոսահամարը դարձնել համապետական, այսինքն որ մարզերից եւս կարողանան այդ հերրախոսահամարով կանչեր անել։ Ինչպես հայտնի է հերրախոսը համարը գործում է միայն Երևանում, իսկ շտապօգնություն փակ բաժնետիրական անկերությունը գործում է քաղաքապետարանի յենթակայության ներքո։ Մեզ ասացին, որ քննարկումների արդյունքում քաղաքապետ Մարությանը մերժել է Թորոսյանի այս առաջարկը, ինչն էլ պատճառի դարձել, որ երկու բարձրաստիճան Պաշտոնյանները միմյանց հետ շփվեն։ Ի դեպ մեզ հայտնի դարձավ, թե ինչու է Մարությանը որոշել մերժել Նախարարի առաջարկը։ Իրականում որոշումը կայացրել ոչ է ոչ թե Մարությանը, այլ վերջինիս կինը Իվան, ասելով, որ աշխարի շատ երկրներում մարզերը ունեն շտապօգնության իրենց հերախոսահամարները, դրանք համայնքային ենթակայության են։ Թեմայի առիջության մեջ հราวոր հարցում էին կուղարկել Երևանի քաղաքապետարան, հարցրել էին թե քննարկում եղե՞լ է քաղաքապետարանի եւ առողջապահության նախարարության միջեւ։ Շտապօգնության 103 հեռախոսահամար հայաստանի հանրապետության ողջ տարածքի համար հասանելի եւ միասնական դարձնելու վերաբերյալ քաղաքապետարանից հաստատեցին, որ նման քննարկում առողջապահության նախարարության հետ եղել է։ Իսկ հարցերին թե կոնկրետ ինչ է առաջարկել առողջապահության նախարարությունը եւ կոնկրետ ինչ է պատասխանել քաղաքապետարանը, ստացել ենք հետեւիալ պատասխանները։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի Հրամանով Երևանի քաղաքունություն ՓԲԸ-ին փորձարարական ծրագրի շրջանակներում վերապահվել է Հայաստանի հանրապետության 4 մարզերի 5 համայնքներից Արտաշատ-Վարշապատ, Մասիս, Աշտարակ-Աբովյան, ստացված կանչերը ընդունել գրանցել եւ էլեկտրոնային եղանակով փոխանցել տվյալ համայնքերի աշտապոկնության կայաններ։ Փաստորեն փորձարարական ծրագրի իրականացմանը քաղաքապետարանը չի առարկել, իսկ բուն ծրագրի իրականացումը մերժել է, ինչը եւս հաստատում է մեր վերանշված տեղեկությունը։